Սարդեմ, արյունս երում ապայց ամպերատար եմ, ամեն առավոտ հարցնում են ոնց ես ժպտում, ազգիս ասում եմ լավ եմ, չեմ գնում տուն կան հարցելու ծելու կաղաքում եմ, ես իմ տանն եմ, կա ժամանակ դեր, որ պետք ամի ասի սիրելով շատ բանի հասնենք. Երկում եմ, ասում եմ դուխով, շաշվի ու խոսադում նյուխով, կայլը տարա դեպ վազի արակ, խարնվել աժամ ու պատարակ, կարևորը սերը կա, ուժը կա, կյանքը կա, արդեն պիկա, հերիկա, բոլ, մերսի քեզ Փաշինյան Նիկոլ. Կայլա, ձերքդ վերև, գրուցկա, դուխով, մենք ենք դերը մեր երկրի, հայեր ջան, դուխով, ես ու դու միասին, հաղթելու ենք շուտով, ազատ անկախ ժողովուրդ, հայեր ջան, դուխով. Ունինք հոգի ու շատի լսի ու ականջի տողարա, ես նոր սերունդա մի հատնայի աչ ու ձախ զգուշեղի դողարա, ծույց ես տվել, որ եղել ես բարի, արդեն ուղիղ տասը տարի, ուզել ես հայի արևը մարի, ազգը ոտքի ու պիտի բարի, երկում եմ, ասում եմ դուխով, շաշվի ու խոսադում յուխով. Միջնաբերդի Շուշիի ազատագրման 16-րդ տարեդարձն է։ Եվ ես նախ եւ առաջ ուզում եմ բոլորի շնորհավորել այդ տարակազմի եւ շրջադարձային հաղթանակի առիթով։ Մեծ խորհրդանիշ կա նրանում, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի, թավշյա ժողովրդական հեղափոխության դե յուրե հաղթանակը պետք է արձանագրվի հենց այսօր, Շուշիի ազատագրման տարեդարձի օրը։ Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակությունն այսօր առավել ծառայակշիռ է, քան երբևէ, և սա մի բացառիկ հնարավորություն է, որը մենք պետք է ծառայացնենք մեր ժողովրդի
Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության շահերին անշրջելի և անարգելի դարձնենք Շուշիի ազատագրման և ընդհանրապես 90-ականներին մեր ժողովրդի մղած ազատագրական պայքարի արդյունքները։ Thank you.
Այսօր 2018 թվականի մայիսի 8-ն է։ Հաղթանակի ևս 1 օր։ Մայիսյան երաթոնին ավելացավ ևս 1 օր, դարձավ 40 մայիսը։ Այսօր երկար տարիների պայքարի, ընդդիմության պայքարի եւ համաժողովական շարժման ճշմարտ տակ ունեցանք մի նոր հաշվի։ Հայաստանի Հանրապետությունը ազատագրվեց Բեռնի իշխանությունից, օտարի դերատո իշխանությունից։ Այսուհետ ապրելու ենք ազատ, անկախ, հզոր հայրենիքում։ Հայերջան դուխով, կայլարա, ձերքդ վերև, գրունցքարա դուխով, մենք ենք դերը մեր երկրի, Հայերջան դուխով,